kızın hak veriyorum. Yesu enkenleri, vağım enkenleri, hatta ağaçımlar, Arturuz verken yapıcı ona grik veriyorum. Böyle nerkaya bet haystakçı. Linelov vağım enkenler, şahat sirilov, mankut, yevlisalov, tabir janri, yerleştirdim. Unutulmuş bir mutlu ağaçımlar, havak verdim. Yev, sırası tekrar kurdum. Ես ստեղծագործական պատմությունների ժամանակ ստացած որ Երևանում հայտնվեց մի հրաշալի երաժիշտ, գիտարիստ Գագիկը Խուդավերդի, որը այդ ելեկտրոնային հարմոնիաների բենդի կազմում արդեն եւ ոգևորվելով նրա բուսաշունչ գիտարի ձայներից ավելացին Արտուրն ու Ջոնը Գագիկին միացավ այդ ստեղծագործական կորիզին եւ բավականին երկար ինչ-որ տանջալի գիշերներ, լուսացված գիշերներ, փրփրտումներ, որը արդյունք եկան կոնկրետ ստեղծագործություններ, որին արդեն միացանք ավելի ուշ, մենք մի քիչ ավելի արագ, ավելի ավակ սերունդը ներկայացնող երաժիշտներ, ես, Արման Ժայլյան տնկար և Վարդան Հարակելյան բասիստ, ու արդեն սկսեցին ինչ-որ ավելի տանջալի պրոցեսներ, ձայնագրություններ, փորձեր, ինչ-որ էլի որոնումներ. Անունը, որը որ ասենք հիմա Փենմենա, այս ինչ-որ պարկած վիճակը գիշերը գիրքերի կարտում բան տենց, միանգամից հանդիպեցի այդ բառին, ու տենց առաջարկեցի տղերքին, Ջոններ ասավ, նացածի կարծիքներով էլ լավ անուն էր, նշանակում է գրող մարդ կամ մարդը, որը սեր ունի գրելու հետ, այս կապ չունի ինչ, ուղղակի գրել. Քանի որ մեզ մոտ բոլորիս մոտ այդ գրելու սերը կա, կրեատիվ սիրում ենք նոր բաներ անդադ գրել, գրել ասելով ստեղծագործել գրաժնիկության մասին չի կարելի ի տարբերություն հայկական մյուս նախագծերի ինքը դի նշեմ, որ ֆոլք չի, շատ ընդգծված ֆոլք չէ, այսինքն պարզ է, որ ինչ-որ յուրահատկություն կա մի գուցե օտարական ժի համար, բայց նպատակ չի եղել ֆոլքը շեշտել, մի գուցե բացառապես մի ստեղծագործության, որտեղ ուրեմն վերնիշված Ջիվան Գասպարյան կրտսերը մասնակցել է իր դուդուկով, բայց ինչ-որտեղ նաև դա հետաքրքիր է, որտեվ այդ ֆոլքը այս վերջերս դարել է ինչ-որտեղ նաև մոդային հաղորդալու տենդենց, ինչը միշտ չի անկեղծ ու միշտ չի արդարացված, բայց այս երաժիշտները շատ դժվար է բառերով, ինչ-որ ֆյուժն է, բայց այսինքն ինքը շատ անսպասելի է ու սահմանափակում է, շատ թարմ է ու շատ բազմազան է հնչում երբեմն ու շատ անկեղծ ամենակարևորը դրանով բարակումը, դրանով բարակումը նամանանց հայկական ուրեմն երաժշտական, չեմ ասում բառը, բայց շուկայում, հա, այսպես ասած այսօրվա ինքը արդեն իր շատ կարճ ժամանակում իր ինչ-որ տեղը գտել է, որտեվ ոչ մի ուրիշ բանի նման չի։ Շատ էլեմենտներից ենք օգտվում, խոսքը գնաց ֆոլքի մասին կոնկրետ, մենք ստեղծագործում ենք այն երաժշտությունը, ինչը որ ուզում ենք, ուղղակի մեր ներսում այդ
Trecuș ce necatvoc ce încin folcăin elementele, hai în gărci vărce. Dar am în nici, vezi, șat, șat ce încin. Dar vei arci hai scris, nu-i nici ce necatvoc. Nu mena ca ai ca cam folcăl ce e, uviș talber. Sunt vorbătă, și pe zalmen ne lasă, modai el ne luhart, ce car, ce ertin. Nu mai cel zorov ce album, nici vorbul. Element octagorțen, vor lasă în octagorțele, închis elemente ce ca te însuțiri. Sunt ca anume încă nici vor să fiți pe hâmă. Cu aza de da știi, ce unde încă s-a amână pe acum nerci ca. Mă, să idem vor gorțele lăsec, irem că ciște. În tanuri gen să le zun nu-i, dar băți gorțele, șat gorțele ca în zvocea că n-armă, dar pe cum în nimic. Ortev dar pe jamână ca în tascnerea, dar pe jamână că mart, dar pe banele ascun. Iar etamul nici nu încă dur să închitalezi, iar să-i scănăgați. Original, այսինքն սեփական ստեղծագործությունն են հնչում ալբոմում համանային դեպքում եւ հեղինակներն են հիմնականում Արտուր Զաքյան, Գագիկը եւ Ջոն Լոնի, չէ՞, մասնակցում։ Չլինելա պրոֆեսիոնալ երաժիշտ, բայց հավասար մասնակցել է։ Ջոնը աչքիանում շատ մեծ հիմնացությամբ երաժշտության բավականին նուրբ ճաշակով եւ այդ ամեն ինչը շատ օգտակար էր այս նախագծի կայացման գործում։ Այսինքն զարմանքի աստիճանի, երբեմն զարմանում էր, թե ինչ ականջ ունի, ինչ ուրեմն հայերեն ասած քթածակ, հա, ինտուիցիա, եթե տենց ասեմ զգացողություն երաժշտական, ավելի ուշ միգուցե նաև այս պրոյեկտի նախագծի նվագացանքում հայտնվում նաև իմ գործերը, բայց դեռ ինչ որ հնչում է CD-ի վրա, ուրեմն հեղինակներն են Զաքյան, Արտուրը, Գագիկը եւ Ջոնը։ Բայց դա ժամանակավոր բնույթ է հաստատ կրել, որտեղ բոլոր երաժիշտներն էլ ունեն իրենց մտքերը, ուղղակի որ ի սկզբանե մենք երեքով արդեն շատ մատերիալ ենք ներկայացրել, դրա համար CD-ում հիմնականում մեր գործերն են։ Բայց քանի որ արդեն խումբը կազմավորված է, բնականաբար բոլոր մտքերը իրար հետ ենք անելու եւ բոլորսը իսկույն ստեղծագործել ենք։ Մի բան էլ ավելացնեմ, որ ստեղծագործությունները ճիշտ է որ կային, այսինքն հումքը, ասենք ասած, հիմքը, հումքը, կորիզը, ամեն ինչ կար, բայց ասենք Արմենը, Լուսնոս, Արման Ջալալյան, Վարդան Ավագելյան, ասենք եթե իրանք չլինեին, հաստատ չէր լինի, էլ ես ձեր չէր հնչի։ Բավականին մեծ փոփոխությունների են ենթարկվել դա սկզբնական տեսքից, որտեղ դինելով շատ վաղ երաժիշտներ ինձ մտքեր են տվել, որ ամեն ինչը փոխվել է եւ ստացվել է այն, ինչ որ ստացվել է։